Պարոն Սուրենյանց, խնդրեմ ներկայացրեք։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերին արձագանքելու համար։ Ինչպես գիտեք, մի խումբ քաղաքացիներով, հատկապես ես և պարոն Հայկ Նահապետյանը ձևավորել ենք ոչ Արևմտյան Ադրբեջանի քաղաքացիական նախաձեռնությունը։ Ինչպես ասել եմ, սա վերկուսակցական նախաձեռնություն է և մենք հետամուտ ենք լինելու, որպեսզի Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության հետ մեր հասարակության անհամաձայնությունը փորձենք միջազգային կառույցներին տեղ հասցնել։ Երկու խնդիր ենք լուծում։ Առաջինը մեր հասարակության շրջանում բարձրացնել իրազեկվածության մակարդակը, որտեղ առիթ ունեցել եմ ասել և կրկնում եմ, այդ Արևմտյան Ադրբեջանի օրակարգը, որ պետականորեն խրախուսվում է Բաքվում, դատարկ կարգախոս չի։ Դա պետության նախագահի աշխատակազմի մակարդակով խրախուսվող ծրագիր է։ Հենց երեկ այդ համայնքի ղեկավարը էլի իմպերատիվ պնդում էր, որ պետք է վերադառնան Արևմտյան Ադրբեջան, իսկ այդ Արևմտյան Ադրբեջան, որ իրենք ասում են, Հայաստանի Հանրապետությունն նկատի ունեն։ Ես խնդրում եմ չտրվել Հայաստանի իշխանության մանիպուլյացիային, որ իրենք Ղարաբաղը նկատի ունեն, հարակից տարածքները, ոչ, իրենք ի նկատի ունեն հենց Հայաստանի Հանրապետությունը և ցավոք սրտի Հայաստանի իշխանության անգործության պայմաններում մենք ստիպված ենք այս շարժումը ընդարձակել, ինստիտուցիոնալ առումով կայացնել, որովհետև ժամանակը և փորձը ցույց տվեց, որ Ադրբեջանից հնչող սպառնալիքներին պետք չի անտարբեր լինել։ Հիշում եք, տարիներ առաջ մարդիկ ասում էին, այ ինչ ա լինելու Ղարաբաղին, ոչ բան էլ չի։ Մի մաս ասում էին միջազգային երաշխիքներ, մի մաս ասում էին Ռուսաստանի զորքերը կանգնած են, ոչինչ չի լինելու։ Ժամանակը ցույց տվեց, որ ցավոք սրտի, երբ մենք չունենք իշխանություն, որ ազգային օրակարգի կրող է, ամեն ինչ էլ պատահում է։ Եվ երկրորդը, միջազգային կառույցներին հիշեցնում ենք իրենց պատասխանատվության մասին։ Անցած մեր ակցիան ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց էր, այսօր Եվրոպական խորհրդի գրասենյակի դիմաց է։ Առայժմ չի եղել, մենք կպահենք այդ մի ամսվա ֆորմալ բանը, որտեղ իրենք գործում են Հայաստանի Հանրապետության տարածքում և նամակ դիմումներին մեկ ամսվա ընթացքում պատասխանելու հնարավորություն ունեն։ Ես մեծ հավատ չունեմ միջազգային որևէ կառույցի հանդեպ, բայց ես հիմա այստեղ եմ, Եվրոպական խորհրդի երևանյան գրասենյակի առաջ, հիշեցնելու 49 թվին այս կառույցը ինչի է ստեղծվել։ Այս կառույցը ստեղծվել է հատկապես երկու խնդիր սպասարկելու համար՝ դեմոկրատիա, մարդու իրավունքներ։ Հիմա այն, ինչ անում է Ադրբեջանը, դա բոլոր չափանիշներով ընկնում է գենոցիդի կամ ցեղասպանության հատկանիշների տակ։ Այն, ինչ անում է Ադրբեջանը, դա էթնիկ զտում է, դա ցեղասպանություն է, դա մեր պատմական ժառանգության ոչնչացում է, դա ժողովրդագրական էքսպանսիայի սպառնալիք է կախված Հայաստանի գլխին, որտեղ այդ վերադարձի թեզը, որ իրանք անդադ շրջանառում են, դա ի՞նչ է։ Տեսեք ինչ են ասում, ասում են, այս անկլավները պիտի վերադարձեք։ Անկլավները վերադարձնելուց հետո ասելու են անկլավների և բուն Ադրբեջանի կապը ապահովելու համար մինի միջանցք պիտի տաք։ Հետո ասելու են, քանի որ այդ փախստականները վերադարձել են, իրանց իրավունքները սահմանադրորեն ամրագրեք, լեզվի հետ կապված խնդիրներ և այլն, և այլն։ Որպեսզի նման բան չլինի, ես կարծում եմ, սա Հայաստանի հասարակությանը համախմբող շատ կարևոր ծրագիր կլինի։ Ի վերջո, առիթ ունեցել եմ ասել, հունիսի 7-ի ընտրությունները մեծ իմաստով քաղաքակրթական ընտրություններ են։ Ընտրություն է կատարվելու Հայաստանի Հանրապետության և Արևմտյան Ադրբեջանի կոնցեպտի միջև։ Ամեն ինչը շատ հստակ է։ Եվ եթե նկատել եք, զուգահեռ սահմանադրական ինչ-որ պսևդո բարեփոխումների գործընթաց է գնում, որովհետև անկասկած է, որ նախաբանը սահմանադրության փոխվելու է, դրա մասին Նիկոլ Փաշինյանը արդեն հայտարարել է։ Հետևաբար, մենք չենք զլանալու, առայժմ խնդիր չունենք մեծ ակցիաներ կազմակերպելու, սահմանափակվելու ենք նման նամակներ հանձնելով, գիտաժողովներ, կլոր սեղաններ կազմակերպելով, մինչև որ ստանանք արձագանքները։ Նաև այս ամեն ինչը զուգակցում ենք, մենք չենք էլ թաքցնում, որ երկրում ընթանում է նաև ներքաղաքական գործընթաց, այս ամեն ինչը մենք զուգակցելու, համադրելու ցանկություն ունենք, որտեվ ի վերջո կրկնում եմ, իմ գլխավոր գործընկերը կամ մեր գլխավոր գործընկերը Հայաստանի ժողովուրդն է։ Պարոն Պարոն Սուրենյանց, դուք ձեր խոսքում ասացիք, որ Արևմտյան Ադրբեջանը չհավատանք օրվա իշխանությունների ասացին, որ նա Արցախ վերադարձն է, իրենք խոսում են արևելյան, հա, մեր Հայաստանի տարածքների մասին, բայց վերջերս քաղհասարակության, Հայաստանի քաղհասարակության ներկայացուցիչները դրականորեն էին գնահատում Ադրբեջանի քաղհասարակության ներկայացուցիչների հետ հանդիպումը և նշում, որ իրենց խոսույթում փոփոխություն կա, եթե նախկինում իրենք հայկական տարածքներին ադրբեջանական անվանումներով էին դիմում, հիմա դիմում են հայկական տեղանուններով։ Գիտեք, երկու կողմից էլ քաղհասարակություն գոյություն չունի։ Ադրբեջանական քաղհասարակության մասով ամեն ինչ հայտնի է։ Դրանք մարդիկ են, որոնց մեջ կա այն էկոակտիվիստ կինը, որը ըստ էության Արցախի էթնիկ զտման նախապատրաստությունն է կազմակերպում։ Սա մեկ։ Երկրորդը, մեր քաղհասարակություն կոչվածը, դրանք ինչ քաղհասարակություն։ Քաղհասարակությունը այդքան չի ասոցիացվում իշխանության հետ, իրանք երկու կողմից էլ պետպատվերով գործող անձինք են։ Բնականաբար Հայաստանի կողմի ներկայացուցիչները պիտի բաներ ասեն, որ ներքաղաքական կոմֆորտը Նիկոլ Փաշինյանի ապահովեն, ադրբեջանցիներն էլ, գիտեք, ադրբեջանցիք կորցնելու բան չունեն, այսպիսի փոխհայցերով իրենք լեգիտիմացնում են իրենց նվաճումները։ Հետևաբար ես այդ քաղհասարակություն կոչվածների ասածները չեմ էլ ուզում մեկնաբանել։ Իրանք խաղաղության իմիտացիա են ստեղծում, ես էլ իրանց հարցնում եմ, ուր է խաղաղության պայմանագիրը։ Ուր են երաշխիքները, որ ադրբեջանական զորքերը նահանջելու են օկուպացված տարածքներից։ Երբ են վերադառնալու մեր ռազմագերիները։ Բա որ այդ քաղհասարակություններով հանդիպում են, հենց այդ օրերին մարդիկ դատավճիռներ են ստեղծում, ցմա և շատ երկար դատավճիռներ։ Ուրեմն տեսեք, մի մարդու առանձնացնել, չնայած բոլորիս համար էլ սիրտը ցավում է և բոլորի մասին կարող եմ խոսել։ Ավրորա մրցանակ է ստեղծել մարդը։ Հումանիտար իրավունքի ոլորտում բացառիկ համախմբող դեր է կատարել Ռուբեն Վարդանյանը։ Ակնհայտորեն չի մասնակցել ոչ առաջի, ոչ երկրորդ պատերազմներին։ Այդ մարդու 20 տարվա ազատազրկման են դատապարտում, հետո ուզում են, որ ես հումանիտար իրավունքի ու խաղաղության նկատմամբ մեծ հավատ ունենամ։ Դրանք մարդիկ են մեր կողմից, այդ քաղհասարակություն կոչվածը, որ Ռուսաստանին ստեղից քշելու համար պատրաստ են թուրքերի առաջ ղազագիր ստորագրել։ Ու իրանք բացահայտորեն այդ բազմաթիվ իրանց հարցազրույցներում ասել են, այսինքն շատ պարզ է, որ այդ մարդիկ կոնկրետ գործող իշխանության շահերն են սպասարկում և իրենց քարոզիչներն են։ Շնորհակալություն։